Ես անձամբ չեմ ընդունում, որ ասում են ինչ որ 300,000, թե ինչ կան, թուրք պետք է ադրբեջանցի։ Ես դա չեմ ընդունում, որ ազգային անվտանգությունը վտանգի տակ կլինի, ամեն ինչ վտանգի տակ կլինի, ասեմ, դա չէ որ լավ բան ենք սպասում իրանից։ Այս 90 թվից մինչև եմ ուրախ եմ, որ ազգը լրիվ զտվավ դարձավ հայ։ Երկիրը ընդհանրապես շատ ցածր մակարդակի է։ Մենք պետք է այնքան փող ունենանք, որ զինվենք, որ կարանք ինչ-որ մի բան անենք։ Քանի դեռ խաղաղության պայմանագիրը չկա, ոչ մի անվտանգություն չի կարող լինել։ Ագրեսիվ ժողովուրդը միշտ կռվի պատրաստ են։ Մենք պետք է միշտ պատրաստ լինենք ամեն ինչով, մեր պաշտպանությունը, մեր ամեն ինչը պետք է պատրաստ լինի։ Խաղաղությունը այդպես չի լինի, այդպիսի խաղաղություն չի լինի։ Ամեն ինչ չտալիս ենք թշնամու ձեռը, ասում ենք խաղաղություն։ Խաղաղություն չի լինելու, խաղաղություն ոչ մի անգամ էլ չի լինելու։ Բարեկամություն, նա ամեն ինչ խաբում է։ Դիպ խաբում ու խաբնվում ենք, վերջ։